Արյունալի տասնամյակը խաղաղ անվանել հնարավոր չէ։ Քոչարյանի պատկերացումները խաղաղության վերաբերյալ գերեզմանային են։ Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը նախորդային իրաջակիցների հետ հանդիպմանը հիշեցրել է, որ իր պաշտոնավարման 10 տարին ամենախաղաղ տարիներն էին։ Քոչարյանը ընդգծել է, որ այդ 10 տարվա մեջ ամենից քիչ զոհերն են ունեցել շփման գծում։ «Սա փաստ է», ասել է Քոչարյանը։ «Գուցե Քոչարյանը ճիշտ է եւ իր պաշտոնավարման ժամանակահատվածում ամենաքիչ զոհերն են ունեցել շփման գծում, սակայն հայկե Քոչարյանին հիշեցնել, որ իր պաշտոնավարման արյունալի տասնամյակում ամենաշատ քաղաքական սպանություններն են եղել Հայաստանում, բազմաթիվ հանցագործություններ են եղել եւ անմիջականորեն կապվել են Իրանվան հետ։ Այդ հանցագործությունների սպանությունների հիմնական մասը առ այսօր մնում է չբացահայտված։ 1998-ից 2008 թվականներին տեղի են ունեցել առեղծվածային մահեր, քաղաքական հետապնդումներ, միջադեպեր, մահափորձեր, պաշտոնյաների սպանություններ, հետապնդումներ, տպագիր մամուլի ու ԶԼՄ-ների հանդեպ քրեական, կիսաքրեական, աղմկահարույց սպանություններ։ 2008 թվականին ժամանակ Երևան օրաթերթի պատվերով մի ուսումնասիրություն էր կատարվել, որում ամբողջացված են բոլոր նման դեպքերը, եւ այսպես 1998-ից 2008 քաղաքական սպանություններ։ Հենրիկ Խաչատրյան, Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազ, սպանվել է Հրազենից իր աշխատասենյակում 1998 թվականի օգոստոսի 6-ին։ Պաշտոնական վարկածով նրան սպանել է Հայաստանի Հանրապետության տրանսպորտի նախկին դատախազ Արամ Կարապետյանը եւ ինքնասպան եղել։ Արամ Կարապետյան, Հայաստանի Հանրապետության տրանսպորտի նախկին դատախազ, դեպքից 1 ժամ անց Ռոբերտ Քոչարյանը բացահայտեց հանցագործությունը, որի համաձայն Արամ Կարապետյանը անձնական հրաձիգով սպանել է գլխավոր դատախազ Հենրիկ Խաչատրյանին եւ ինքնասպան եղել։ Հենց այս բացահայտումն էլ հետագայում դարձավ քնչական խմբի հիմնական վարկածը եւ հանցագործությունը համարվեց բացահայտված։ Վահրամ Խորխորունի, Հայաստանի Հանրապետության պաշտպանության փոխնախարար գնդապետ, սպանվել է 1998 թվականի դեկտեմբերի 10-ին իր բնակարանի շքամուտքում Հրազենից, սպանությունը բացահայտված չէ։ Արծրուն Մարգարյան, Հայաստանի Հանրապետության ՆԳ և ԱԱ նախարար, գեներալ-մայոր, սպանվել է 1999 թվականի փետրվարի 9-ին պաշտոնական վարկածով 2 կրակոցով, ինքնասպանություն է գործել՝ մի անգամ կրակելով գլխին, մի անգամ սրտի շրջանում։ Վազգեն Սարգսյան, Հայաստանի Հանրապետության վարչապետ, սպանվել է 1999 թվականի հոկտեմբերի 27-ին ԱԺ դահլիճում Նաիրի Հունանյանի հանցախմբի կողմից։ Հոկտեմբերի 27-ի ահաբեկչությունը կազմակերպիչ ների մասով բացահայտված չէ։ Կարեն Դեմիրճյան, ԱԺ նախագահ, Հայաստանի ժողովրդավարական կուսակցության նախագահ, սպանվել է 1999 թվականի հոկտեմբերի 27-ին Նաիրի Հունանյանի հանցախմբի կողմից։ Յուրի Բախշյան, ԱԺ փոխնախագահ, սպանվել է 1999 թվականի հոկտեմբերի 27-ին Նաիրի Հունանյանի հանցախմբի կողմից։ Ռուբեն Միրոյան, ԱԺ փոխնախագահ, սպանվել է 1999 թվականի հոկտեմբերի 27-ին Նաիրի Հունանյանի հանցախմբի կողմից։ Լեոնարդ Պետրոսյան, Հայաստանի Հանրապետության օպերատիվ հարցերով նախարար, սպանվել է 1999 թվականի հոկտեմբերի 27-ին Հունանյանի խմբի կողմից։ Արմենակ Արմենակյան, Հայաստանի Հանրապետության ԱԺ պատգամավոր, սպանվել է 1999 թվականի հոկտեմբերի 27-ին, սպանությունը բացահայտված չէ։ Հենրիկ Աբրահամյան, ԱԺ պատգամավոր, սպանվել է 1999 թվականի հոկտեմբերի 27-ին Նաիրի Հունանյանի հանցախմբի կողմից։ Միքայել Քոթանյան, ԱԺ պատգամավոր, ակադեմիկոս, սպանվել է 1999 թվականի հոկտեմբերի 27-ին Հունանյանի խմբի կողմից։ ԱԺ նախագահ Արմեն Խաչատրյանի թիկնապահ Արբակ Բաբասյանը 2000 թվականի ապրիլի 4-ին գիշերվա 2:40-ի սահմաններում Բաղրամյան եւ Կիևյան փողոցների խաչմերուկում ատրճանակով սպանեց 30-ից 35 տարեկան մի քաղաքացու՝ Պողոս Պողոսյան, Վրաստանի քաղաքացի, սպանվել է 2001 թվականի սեպտեմբերի 25-ին Արագաստ սրճարանում Քոչարյանի թիկնապահների կողմից ծեծվելու հետևանքով, նախագահին պրիվետ Ռոբ արտահայտությամբ ողջունելու համար։ Սպանությունից մի քանի օր հետո Ռոբերտ Քոչարյանը հայտարարեց, որ եթե Պողոս Պողոսյանը ողջ լիներ, ինքը դեռ ասելու բան կունենար։ Թիկնապահներից մեկը, Աղալար Հարությունյանը, կուկումականվամբ դատապարտվել է 2 տարվա պայմանական ազատազրկման։ Հիմա այս գործի քննությունը վերաբացվել է, նոր քննություն է գնում, սակայն մեծ ակնկալիքներ ունենալ ըստ էության հնարավոր չէ։ Տիգրան Նախդալ Ալյան, լրագրող, հանրային հեռուստառադիո խորհրդի նախագահ, սպանվել է 2002 թվականի դեկտեմբերի 28-ին ծնողների տան շքամուտքում Հրազենից։ Սրանից զատ Քոչարյանի
պաշտոնավարման տարիներին մի քանի տասնամյակի հասնող առեղծվածային մահեր են գրանցվել, հարյուրավոր մարդիկ ենթարկվել են քաղաքական հետապնդումների, մահափորձեր են եղել, իսկ Քոչարյանի պաշտոնավարման ժամանակահատվածում տպագիր մամուլի ու ԶԼՄ-ների հանդեպ հետապնդումները բոլորն են հիշում։ Իրավապաշտպան Արթուր Սաքունցը առաջին լրատվականի հետ զրույցում անդրադառնալով Քոչարյանի պնդումներին նկատեց, որ նախ նման պնդում անելու համար կոնկրետ թվեր է պետք ներկայացնել, այդ թվում նաև խաղաղ պայմաններում Հայաստանի Հանրապետության զինված ուժերում մահացությունների թվերը, եթե համարձակություն ունեն այդ թվերը թող հրապարակեն, թե 1998-ից 2008 թվականներին զինված ուժերում քանի մահացության դեպք է եղել և դրանից քանիսը հրադադարի և քանիսը խաղաղ պայմաններում, թվեր պետք է ներկայացնել, ոչ թե առանց հիմքերի պնդումներ անել, ասաց Սաքունցը։ Մեր զրուցակցի խոսքով ընդհանրապես խաղաղության մասին խոսելիս պետք է ավելի շուտ խոսել անվտանգության ապահովման մասին, որովհետև կա անվտանգության ապահովման երկու տարբերակ։ Մեկը գերեզմանային տարբերակ, երբ որ ամեն ինչ ճնշվում է, ցանկացած շարժում միտք սահմանափակվում է, դրանց նկատմամբ կիրառվում է ուժ լրացնելու համար։ Ես հիշեցի, որ ընդդիմության հանրահավաքներից մեկի ժամանակ մի արտահայտություն էր տարածվել, թե որտեղից են նրանց բարձրախոսների հոսանքը ապահովում և ինչու չանջատել ռուբիլնիկը, անվտանգության որպես խաղաղության հիմնական երաշխիքի ապահովման այն գործողությունները և այն քաղաքականությունը, որն իրականացվել է Քոչարյանի ժամանակ, դրանց էությունը կայացել է ամեն ինչ, ազատությունը, տնտեսական ռեսուրսները հանձնել հանուն ինչ-որ կարճաժամկետ փրկության, բայց դա երկարաժամկետ կտրվածքում վտանգել է մեր անվտանգությունը և մեր խաղաղությունը, Քոչարյանին հետաքրքրել է միայն սեփական անձի ու իշխանության երկարաձգումը, խաղաղությունը ուրիշ ոչ մի բան, ասաց իրավապաշտպանը, ընդգծելով, որ խաղաղության վերաբերյալ Քոչարյանի պատկերացումները շատ տարբեր են, Քոչարյանի պաշտոնավարման տարիներին հարյուրավոր մարդիկ վարչական կալանքի են ենթարկվել, 2004 թվականի գործողությունները բոլորն են հիշում, 2008 թվականի մարտի 1-ի բռնությունները նստացույցը բռնի ուժով ցրելը, մասնակիցներին հետապնդելը, սա է խաղաղությունը, Քոչարյանի պատկերացումները խաղաղության վերաբերյալ շատ ուրիշ են, ինքը գերեզմանային անվտանգության կողմնակից է եղել և իրականացրել է նման քաղաքականություն, Քոչարյանի անվտանգության և խաղաղության պատկերացումները շատ նման են խորհրդային կառավարման պատկերացումներին, ասաց մեր զրուցակիցը։ Մեր դիտարկմանը, թե կարելի է հույս ունենալ, որ երբևէ Քոչարյանի պաշտոնավարման արյունալի տասնամյակում տեղի ունեցած սպանությունները կարող են մի օր բացահայտվել և ինչ է հարկավոր դրա համար, Սաքունցը պատասխանեց, խնդիրը կայանում է նրանում, որ Հայաստանի ամբողջ 30 տարվա կառավարման գործընթացը անցումային արդարադատության շրջանակներում քննության պետք է ենթարկվի։ Մենք շատ քիչ դեպքերի մասին գիտենք, հարյուրավոր մարդիկ հետապնդումների են ենթարկվել, բայց չեն բարձրաձայնել դրա մասին, հեռացվել են երկրից, այդ ամենը պետք է վերհանվի ճշմարտության հանձնաժողովի կողմից և քննվի։ Ցավալի է, որ այս իշխանությունը չգիտակցեց անցումային արդարադատության կարևորությունը, ճշմարտության հանձնաժողովի անհրաժեշտությունը, բայց մեկ է, դա պետք է արվի։ Հայաստանը կարող է ունենալ զարգացման հնարավորություն միայն ու միայն անցումային արդարադատության և ճշմարտության հանձնաժողովի ձևավորման ու ամբողջ ժամանակահատվածին քաղաքական գնահատական տալու դեպքում, դա մի օր պետք է լինի, առանց դրա չկա զարգացման որևէ հնարավորություն, եթե դա չլինի, ապա մենք կշարունակենք